Եվ այսպես հարգելի բարեկամներ, հրատապ նոր տեղեկատվություն, իրավիճակը գնալով սրվել է։ Սիրելի բարեկամներ, բանը հասել է նույնիսկ նրան, որ ԱՄՆ նախագահը հրատապ կարգով քիչ առաջ դիմել է Ռուսաստանի քաղաքացիներին։ Ինչպես տեղյակ եք, ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի Դաշնության հարաբերությունները հատկապես վերջին շրջանում շատ խիստ սրվել էին։ Արկախված էր մնում նոր վիթխարի պատերազմի, ասել է թե երրորդ համաշխարհային պատերազմի հարցը։ Ամերիկայի միացյալ նախագահ Ջո Բայդենը Ռուսաստանի քաղաքացիներին դիմելով ասել է. «Ոչ եմ անում չվախենալ ԱՄՆ-ից, ՆԱՏՕ-ից կամ Ուկրաինայից։ Դուք մեր թշնամիները չեք, և ես չեմ հավատում, որ դուք ցանկանում եք արյունալի կործանարար պատերազմ Ուկրաինայի հետ»,» ասել է ԱՄՆ նախագահը, ավելացնելով, որ ԱՄՆ-ն չի ցանկանում ապակայունացնել Ռուսաստանը։ Նա ասել է նաև, որ ԱՄՆ-ն չի ցանկանում ուղիղ դիմակայություն Ռուսաստանի հետ, սակայն եթե Մոսկվան թիրախավորի ամերիկացիներին Ուկրաինայում, պատասխանը կլինի վճարական։ Բարեկամներ, հավելենք նաև, որ ոչ միայն Ամերիկան, այլ նաև Մեծ Բրիտանիան և Արևմտյան մի շարք երկրներ հենց այսօր փետրվարի 16-ն են կանխորոշել պատերազմի օրը, իսկ փետրվարի 16-ը արդեն իսկ սկսված է, և նախագահ Բայդենը հրատապ կարգով կոչով դիմեց Ռուսաստանի քաղաքացիներին։ Այս րոպեներին ամբողջ աշխարհը մտավախությամբ և սարսափով հետևում է, թե ինչ է լինելու առաջիկայում։